Ալուրում արձային հեռուստաընկերության եթերում ժողովրդավարություն եւ մարդու իրավունքներ հաղորդաշարն է, բարև ձեզ։ Այսօր զրուցելու ենք Հորովել երկի պարի համույթի երաժշտական մասի ղեկավար եւ դիրիժոր արվեստի պետական քոլեջի դասախոս Էլմիրա Կրոյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Կրոյան։ Բարև ձեզ։ Գիտենք, որ բնությունն արդեն զարթոնք է ապրում, ինչպես նաեւ արվեստագետի մոտ եւս զարթոնք է։ Ձեզ մոտ ինչպիսի իրավիճակ է ձեր ներաշխարում, ինչպես նաեւ ստեղծագործական պրոցեսում։ Այո, մեզ մոտ նույնպես զարթոնք է, որովհետև ամեն դեպքում բնությունն իրեն մեգարուն է եւ նոր տրամադրություն, ուրախ տրամադրություն, նոր նպատակներ, ծրագրեր, այս գառնանը անպայման պետք է իրագործենք, անպայման։ Դա կլինի համերգաշարան, դա կլինի մրցույթներ, միջազգային, մարզային, հանրապետական, անպայման մենք պետք է անենք։ Իսկ ստեղծագործական բուն պրոցեսում ի՞նչն է ավելի շատ կարևորում, եւ եթե համեմատություն տանենք, ասենք, խորհրդային շրջանի հետ, ինչպես նաեւ այսօր, եթե համեմատելու լինենք, ի՞նչն է տարբերությունը նաեւ նոր սերնդի հետ աշխատանքում, փոփոխություն կա մոտեցման հարցում նաեւ։ Ես ասեմ, որ աշխատել եմ նաև խորհրդային ժամանակաշրջանում, դա 70-ական թվականներից, 69 թվականից ես իմ գործունեությունը մանկավարժական այդ տարիներից եմ սկսել, դեռ ուսանող էի։ Ապա ավարտելուց հետո ուրեմն աշխատել եմ արվեստի պետական քոլեջում, այն ժամանակ ուսումնարանում, մինչև այժմ։ 90-ական թվականներից ես արդեն անցել եմ Հորովել երկի պարի անսամբլի որպես երաժշտական մասի ղեկավար եւ դիրիժոր։ Բայց մինչեւ այդ ես ղեկավարել եմ տարբեր խմբեր, ինքնագործ խմբեր։ Եվ հետաքրքիր է, որ այն ժամանակ ինչ որտեղ ուզում եմ ասել, մի քիչ ավելի հետաքրությունը շատ էր, որովհետեւ պետությունը շահագրգռված էր նույնիսկ ինքնագործ խմբերի նկատմամբ։ Ամեն տարի մենք, այսպես ասած, ստուգատեսի նման անցեինք կացնում նոր ծրագիր, 80%-ով պետք է լինի նոր ծրագիր։ Եվ դա մեզանից պահանջում էին, մենք անընդհատ պրպտումների մեջ էինք, անընդհատ մշակումների մեջ էինք, նոր ծրագրեր, նոր երգեր, ճիշտ ասած, այս տարիներին ինչ-որ մի քիչ լճացում եմ զգում, լճացած վիճակ, բայց ինչև է, գործանող մարդը անում է իր գործը։ Իսկ ինչի հետ կկապեք ավելի շատ դա։ Երևի պահանջների հետ։ Երևի այդքան պահանջ չեն պահանջում մեզանից, եթե շատ պահանջեն, ուրեմն մենք ավելի շատ կանենք։ Պահանջարկը մի քիչ այն չի, ինչ որ առաջ էր։ Իսկ այս սերունդն առհասարակ ի՞նչն է իր համար ընտրում որպես ուղենիշ ըստ ձեզ։ Դժվարությամբ է ընկալում դասական ու ժողովրդականը լայն առումով, նկատի ունեմ։ Ես պետք է ի ուրախություն ինձ որպես մասնագետի ասեմ, որ կոնկրետ մեր ուսումնարանում ժողովրդական գործիքները ավելի մեծ զարթոնք են ապրում, քան մյուս բաժինները, որովհետև և ցանկություններն են շատ, մանավան դուդուկը, կանոնը, դուդուկը, չունենք ուրիշ մասնագետ, եթե ունենայինք թար, քամանչա, ուտ, իհարկե դա շատ ավելի լավ կլիներ, բայց չունենք, մենք կարճում ենք նրանց, ինչ որ ունենք, բայց ստեղծում ենք։ Այնակ մենք արդեն նույնք երկրորդ կուրսի ուսանող Կալինինոյից եկած, Տաուշից եկած բանից թարահար, եւ դա շատ ուրախալի է, աղջիկ թարահար, դա մեզ համար ուղղակի երևույթ էր, եւ աշխատում ենք, որ շարունակենք, եւ ընդունելության ժամանակ դա շատ ակնհայտ է, որ ժողովրդիկների բաժինը եւ երկի բաժինը ավելի շատ դիմորդներ ունենք, քան մյուս բաժինները։ Իսկ մոտեցումն ինչպիսին պիտի լինի, որ հիմա չկա, ի՞նչն է թերի, որ կուզեիք, որ լրացվեր առհասարակ։ Ինձ թվում է դպրոցների բաժինների ակտիվությունը։ Դպրոցներում շատ ընդունելությունը շատ քիչ է, շատ։ Ոչ թե դպրոցները վատ են աշխատում, այլ ուղղակի ըստ երևույթին այդ արտահոսքն է, որ խանգարում է ինչ որտեղ երեխաները, թե նրանից է, որ ուղղակի ավարտելուց հետո տեղ չեն գտնում երեխաները աշխատելու, ուսանողը ավարտում է, եթե ժողովրդիկները կան, նրանք ինչ որտեղ իրենց տեղը գտնում են, բայց մյուս բաժինները մնում են անգործ, գործ աշխատանք չկա, չեն կարողանում աշակերտների ապահովեն, դպրոց աշակերտներին չի կարողանում ապահովի, որպեսզի դասատուն ստացած դիպլոմը կարողանա օգտագործի։ 21-րդ դարում ենք ապրում, ժողովրդավարացման պրոցեսներն էլ կարծես ավելի ցայտուն են սկսում դրսևորվել, հատկապես կանանց դերի բարձրացման հետ կապված խնդիրներ են առաջ բերվում, ըստ ձեզ այսօր որքանով է կարողանում հայ կինը դրսևորել իրեն եւ որքանով է կարողանում հասնել հաջողությունների, ուզում եմ դժվարությունների եւ նաեւ թե եւ դժվարությունների մասին խոսենք եւ նրա մասին, թե ինչն է ավելի դյուրին կնոջ համար։
Գիտեք ինչ, դժվարությունները, գիտեք, չէ, որ կանայք ավելի ճկունեն և ավելի աշխատասեր, ավելի ձգտող։ Այստեղ դժվարությունը ինձ թվում է կապված ընտանյական հանգամանքներին։ Եթե ունենում ես այնպիսի ընտանիք, որը ոչ մի խոչընդոտ չի հանդիսանում քեզ որպես լիդեր, որպես աշխատող, որպես կին, որ կարողանա ամբողջ իր գիտելիքները և ընդհանրապես իր մասնագիտությունը կիրառել, ապա ինձ թվում է ոչ մի խոչընդոտ չկա։ Կոնկրետ ես ինձ վերագրելով, որ ես ամուսնացել եմ և ուսանող դեռ ժամանակ աշխատել եմ և իմ ընտանիքում ոչ մի խոչընդոտ չի եղել։ Բոլորը ըմբռնումով, իմ ամուսինը մտածել է այդ հարցին ըմբռնումով։ Ես անսամբլ եմ ղեկավարը, ես ուսանողին տարել եմ մրցույթների, ես համերգային շրջագարություններ եմ ունեցել, չնայած ընտանիքս մեծ եղել, բայց երբեք ես այդ խոչընդոտները չեմ ունեցել։ Հաղթահարելով, ընտանյական մտորդը պահպանելով, ես Իսկ գործընկերների հետ հարաբերություններում ինչպիսին են դրանք կառուցվում, եթե նաև տղամարդիկ են գործընկերները, միևնույն ժամանակ կինը, ով նաև լիդերի հատկանիշներ ունի։ Ես պետք է ասեմ, որ ես գոհ եմ շատ ինձ փայ հասած, ինձ բաժին հասած այդ ամենից, որովհետև ես միշտ աշխատել եմ տղամարդկանց հետ։ Թե նրանից է եղել, որ սկզբնական շրջան ես աշխատել եմ իմ հոր հետ, որը հայտնի դուդուկահար է, բոլորը երևի նրան ճանաչում են ամբողջ համալսարանը, Վլադիմիր Կրոյանի, նա եղել է միշտ գեղարեստական ղեկավար, ես երաժշտական, մենք շատ երկար ճանապարհ ենք միմյանց հետ անցել, երևի թե դա էլ ինձ օգնել է մինչև հիմա, այ նա արդեն թոշակառու տանը էլի ուսանողներ է պարապում, օգնում է դուդուկահաներին, մի ամբողջ բանակ է հետևից ստանում, և դա օգնությունը իհարկե ինձ վրա ես շատ եմ զգացել։ Եվ ես ոչ մի խնդիր չունեմ, ընդհակառակը հարգանք միայն և միայն։ Իսկ որքանով եք կարևորում կնոջ դերը հասարակական քաղաքական կյանքում։ Ճիշտն ասած, ես մի քիչ հերո եմ կանգնած այդ ամենից։ Իմը միայն արվեստն է, մանկավարժությունը, կրթում և դասերակում եմ մատաղ սերնդին, երիտասարդներին, երեխաներին։ Ես ճիշտ ասած հերոյ եմ քաղաքականությունից, բայց այսօր ես որ եկա ստուդիա, ես ձեզ ասեցի, չէ, որ մի քիչ ըմբոստացած եմ։ Այդ դեպքը ես անպայման ուզում եմ նշել ձեզ մոտ։ Առավոտյան ես գալիս եմ և մեր ուսումնարանի բակում տեսնում անծանոթ ուսանողներ, որոնք մերը չեն, երևի մանկավարժականից, պոլիտեխնիկական ինստիտուտից, միգուցե և թատերականից, ես չգիտեմ, թմբուկներով թմբկահարում եմ և ամբողջ դասաժամերը, ուրեմն կանգնած է, պարալիզովն է ամբողջ ուսումնարանը։ Եվ վատը նա է, որ չեն թույլ տալի, որ ուսանողները մտնեն շենք։ Ես չգիտեմ, թե ով ինչ է ուզում, ոնց է ուզում, ոնց է անում այդ ամենը։ Գիտեք ինչ, եթե ինչ-որ մարդ մի բանից դժգոհում է, թող դիմեն սահմանադրական դատարան այդ ամենը լուծել, ինչ կարիք կա անչափահաս ուսանողներին, որոնք 14-15 16 տարեկան են, նրանց թույլ չեն տալի դասին, իրենց հետ ուզում են ինտերակցիա, դա ճիշտ է, ինձ թվում է ճիշտ չէ։ Մտավորական է նաև իր վրա է վերցնում հասարակությանը կրթելու, ինչպես նաև ուղորդելու առաքելությունը, որքանով է այսօր կարողանում մտավորականը իրականացնել այդ առաքելությունը ձեր կարծիքի։ Իմ կարծիքով և նաև երիտասարդությանը կարողանալ ուղորդել ճիշտ, նաև որպես մտավորական և որպես մեծ ճիշտ ճանապարհով ուղորդելու համար։ Գիտեք, ես շատ տղա երեխաների հետ եմ աշխատում, ուսանողների հետ, հիմնականում տղաների հետ, աղջիկներ և տղաներ։ Այդ տղաները երբ ավարտում են, արդեն դառնում են 18 տարեկան։ Եվ շատ զգացել եմ, որ շատերը, ովքեր հնարավորությունը ուզում են օգտագործել, ուրեմն ծառայության չգնալու համար, ես դեմ եմ իհարկե դրան և ես սկսում եմ իր հետ զրույց ունենալ։ Չէ, որ առանձեզ դժվար է։ Մեր սահմանները ով պետք է, եթե ոչ դուք։ Դուք պատերազմեք, եթե ձեզ նման շատ շատերը հրաժարվեն ծառայությունից, ինչ կլինի մեր երկրի վիճակը։ Ընկեք կրոն, բայց մենք երաժիշտ ենք, իսկ երաժիշտը չի կարող ծառայել։
դուք էլ ձեր շքախմբով կդիմավորեք մեր զինվորներին, մեր այդ ամենը, գիտեք ինչ, լսում են տղաները, պատկերացրեք, եւ ոգեվորվում են։ Ընկեք կորան, դե որ մենք վերջացնենք, դուք մեզ ինչ կսովորեցնեք, այդ որ հայրենասիրական երկերը մենք կարող ենք արդյոք դուդուկով նվագել, եւ ոգեվորվում են, պատկերացրեք, որ դա մեզ հաջողվում է։ Իսկ այ հասարակական քաղաքական խմորումներին երիտասարդների պատանիների մասնակցությունը որքանով է, խրախուսում եք թե չեք խրախուսում եւ ինչն է պատճառը, ինչպես սովորեն զանազանել ճշմարտությունը կեղծիքից եւ ճշմարիտ ճանապարով գնան։ Ճիշտ ասած, ես միայն ուզում եմ, որ նրանք լավ քաղաքացի դառնան, լավ հայրենասեր դառնան, հայրենիքի համար չխնայեն ոչինչ, թեգուս իրենց արվեստով, թեգուս իրենց վերաբերմունքով, ես չեմ կարողանա խորանալ այդ հարցերում։ Այն ինչ կապված է, որպես դասախոս, որպես ծնող, որպես մայր, ես ամեն ինչ նրանց անում եմ։ Իսկ որպես մայր անհանգստություն զգում եք փողոցներ դուրս եկած երիտասարդների համար? Շատ, շատ։ Ուրեմն ես պետք է ասեմ, ինչով է վտանգավոր, ինչով է հղի նրանց դասապրոցեսից կտրվելը։ Հիմա ես ձեզ ասեմ մի փոքր, ուրեմն, ճշմարտություն։ Մի քանի տարի առաջ, երևի մի 20-21-22 տարի առաջ, երբ որ ես քայլում էի տանից դեպի ուսումնարան, այդ մայթերում, այդ երկաթների վրա շատ-շատ երիտասարդներ էի տեսնում ամբողջ օրը նստած։ Երբ որ մենք ստեղծեցինք Գևորգյան Լեռնու հետ քաղաքապետարանի մասնակցությունը, այո, հնողալցոն Լեռնու հետ ինք դա իր եւ Օֆելիա Սիրունյանի, մեր տաղանդավոր երաժիշտ Օֆելիա Սիրունյանի ջանքերով մենք ստեղծեցինք պատանիների երաժիշտ կատարողների այսպիսի մի մրցույթ համակարգային, եւ ի ուրախություն ինձ ես տեսա, որ բավականին տղաներ են գալիս, եւ այն տղաները, որ ժամանակին ես միշտ տեսել եմ փողոցներում չափչփելուս, նրանք այսօր բեմում են, նվագում են, երգում են, նույնիսկ պարում են։ Գիտեք, մենք կարողացանք մեր արվեստի միջոցով այդ երեխաներին էլ կտրել։ Շատ երեխաներ, որոնք նույնիսկ արդեն անչափահասների, ուրեմն, գրանցված էին այդ ոստիկանությունում, մանկական, նրանք արդեն հայտնվում են բեմահարթակում, եւ արվեստը նրանց շտկում է, ուղղումը։ Դա էլ մեր գործն է, դա էլ շատ մեծ գործ է, որ մենք կարողանում ենք անենք։ Իսկ ընդհանրապես որքանով է փոխվել ժամանակի ընթացքում ելնելով սոցիալական իրավիճակից հայ տղամարդու դերը, եւ ինչը կուզեիք, որ վերականգնվեր։ Շատ կուզենայի, որ աշխատային գործարանները, ֆաբրիկաները, որ տղամարդիկ տանը չնստեին, տղամարդիկ նյարդային վիճակում չլինեին, աշխատեին, կանայք է իրենց մի քիչ կին զգային, ոչ թե տղամարդ։ Այդ դա ես շատ-շատ կցանկանայի, որ դա լիներ։ Խոսեցինք տղամարդկանց մասին, ծանր թեմաներից կտրվենք, կան արդյոք մարտի 8-ը, ի՞նչ է գերադասում նվեր ստանալ Էլմիրա Կրոյանը, առհասար ի՞նչն է կարևոր Էլմիրա Կրոյանի համար։ Իհարկե ինձ համար առաջի հերթին իմ ընտանիքն է կարևոր, իմ երեխաները, իմ թոռները։ Իմ երեք աղջիկ ունեմ, երեքն ամուսնացած են եւ թոռնիկներ ունեմ։ Մեծ թոռնիկս արդեն 19 տարեկան օրորդ է։ Այնպես որ ես նրանց միայն կանացի երջանկություն եմ ցանկանում։ Իսկ առհասարակին առաջին հերթին ինչ է ցանկանում եւ միամսյակի շրջանում եւ նաեւ դրանից դուրս։ Դե, միայն երջանկություն, ուրախություն, ուրախություն իր ընտանիքում։ Մեր հայ կանանց նկատին եմ այս պայմաններում։ Ինչ պետք է ցանկանա հայ կինը։ Մի քիչ ապահով խաղաղություն մեր երկրին, խաղաղություն, հանգստություն մեր ժողովրդին, մի քիչ բարելավում, կենցաղային բարելավում։ Շնորհակալ եմ, կար բան, որ կուզեիք ավելացնել վերջում։ Ես չէ, ինձ թվում է ամեն ինչ ասվեց։ Շատ շնորհակալ եմ բովանդակալի զրույցի համար։ Բարեկամներ, հիշեցնեմ, որ հյուրս Հորովել երգի բարիամույթի երաժշտական մասի ղեկավար եւ դիրիժոր, Արվեստի պետական քոլեջի դասախոս Էլմիրա Կրոյանն էր։ Շտեսություն։